Վարչապետ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով ժամանել է Իրանի Իսլամական Հանրապետություն։ Մեհրաբադ օդանավակայանում Վարչապետ Փաշինյանին դիմավորել է Իրանի փոխնախագահ Դավութ Մանզուրը։ Վարչապետը Թեհրանում կմասնակցի Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Էբրահիմ Ռայսի, արտաքին գործերի նախարար Հոսեյն Ամիր Աբդուլլահյանի եւ նրանց ուղեկցողների հարգանքի տուրք եւ ցավակցություն հայտնելու պաշտոնական միջոցառմանը։ Թեհրանում սկսվել է Իրանի նախագահի եւ ավիաղետի մյուս զոհերի հրաժեշտի արարողությունը, այն ղեկավարում է Իրանի գերագույն եւ հոգեվոր առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեին։ Մայիսի 22-ի երեկոյան Թեհրանում զոհերի հիշատակության արարողությանը ներկա կգտնվեն օտարերկրյա պաշտոնյաներ եւ բարձրաստիճան պատվիրակություններ։ Մայիսի 23-ի կեսօրին նախագահ Էբրահիմ Ռայսին կհուղարկավորվի Իրանի հյուսիսարևելյան Մաշհադ քաղաքում, որտեղ գտնվում է Իմամ Ռեզայի դամբարանը։ Ազգային ժողովի նախագահ Արեն Սիմոնյանը մայիսի 22-ին այցելել է Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատուն եւ ցավակցական գրառում կատարել Սկոմատյանում ավիավթարի հետևանքով Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Էբրահիմ Ռայսիի եւ արտաքին գործերի նախարար Հոսեյն Ամիր Աբդուլլահյանի, ինչպես նաեւ նրանց ուղեկցող այլանձանց մահվան կապակցությամբ։ Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսիին եւ նրան ուղեկցող անձանց ուղաթիռի ողբերգական վթարից հետո Իրանը շարունակում է ցավակցություններ ստանալ բարեկամ երկրներից։ Հայաստանում Իրանի դեսպանատանը լրագրողների հետ զրույցում այս մասին ասել է Հայաստանում Իրանի փոխդեսպան Բահրամ Թոհերին. «Ես դեսպանի, նաեւ դեսպանատան ամբողջ անձնակազմի կողմից շնորհակալություն եմ հայտնում Հայաստանի ժողովրդին եւ կառավարությանը այս զորակցության համար»,» Արմենպրեսի հետ զրույցում նշել է փոխդեսպանը։ Հայաստանի ազգային ժողովը մայիսի 22-ին իստում քվեարկությամբ Սահմանադրական դատարանի դատավոր ընտրեց Դավիթ Խաչատուրյանին։ Սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու ընտրությանը 105 պատգամավորից մասնակցել է 70-ը, որոնք միաձայն քվեարկել են միակ թեկնածու Դավիթ Խաչատուրյանի օգտին։ Պետական եկամուտների կոմիտեն մանկսանենգության դեմ պայքարի վարչությունը շարունակելով անզիջում պայքարը Հայաստանի Հանրապետության սահմանով դեղորայքի անօրինական տեղափոխման ուղղությամբ բացահայտել է տեղամիջոցների մանկսանենգության երկու դեպք։ Դեպքի առնչությամբ կազմվել է մաքսային կանոնների խախտման արձանագրություն, որը տրամադրվել է ՊԵԿ իրավաբանական վարչություն։ Շարլ Ազնավուրն այսօր կտոներ ծննդյան 100-ամյակը։ Ամեն տարի Շանսոնիեի ծննդյան կապակցությամբ Հայաստանում Ազնավուրի արվեստն արժևորող միջոցառումներ են կազմակերպվում։ Ազնավուր հիմնադրամը, գործակցելով ԿԳՄՍ նախարարության և Երևանի քաղաքապետարանի հետ, մայիսի 22-ին Շարլ Ազնավուրի ծննդյան 100-ամյակին նվիրված տոնական համերգ է նախաձեռնել Երևանում, Կասկադում համերգային երեկոն, որի ընթացքում հնչելու են արտիստի սիրված երգերը, կմեկնարկի ժամը 22-ին։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակбаժնի տիրական ընկերությունը տեղեկացնում է, որ մայիսի 22-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի Երևանի եւ մարզերի որոշ հասցեների էլեկտրամատակարարումը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրոն վտանգության կանոններին։ Այովայի Գրինֆիլդ քաղաքին պատուհասած հզոր պտտահողմը մի քանի զոհի եւ 10-ից ավելի վիրավորի պատճառ է դարձել։ Զոհերի կոնկրետ թիվը առայժմ չի հաղորդվել, փոթորկի հետևանքով տեղի հիվանդանոցը լուրջ վնասներ է ստացել եւ վիրավորներին ստիպված են եղել տեղափոխել մոտակա քաղաքների հիվանդանոցներ։